Ես կարծում եմ, որ այսպես կոչված անցումային, ես նաև բժշկական տերմին եմ ուզում օգտագործել, անցումային ներքաղաքական ճգնաժամը, որը ավելի շատ երկրում անկայունություն սերմանելու միտում ուներ, աստիճանաբար կմեղմվի նաև մեր կողմից ներկայացված ճանապարհային քարտեզի և ներկայացման և իրականացման ժամանակ, և հանրությունը պարբերաբար ընտրությունների միջոցով հնարավորություն ունի վերահաստատելու այս կամ այն ուժին իր վստահությունը կամ չեղարկելու այդ վստահությունը, և մենք ամեն ինչ պետք է անենք, որ այդ մեխանիզմների անսասանությունը հարատև ապահովվի։